Անմահական կիևսկի կոտլետ։ Վաու։ Շատ համով ա, էս կեսն էլ քեզ, արի գնանք իրար հետ պատրաստենք, հաստատ դուրդ կգա։ Կարագի վրա ավելացնում ենք սև աղացած պղպեղ մի քիչ, մանր կտրտած սամիթ, ավելացնում ենք մի քիչ լիմոնի հյութ, խառնում ենք, վերցնում ենք սննդի փաթեթավորման թաղանթը, լցնում ենք մեջտեղ, ֆորմա ենք ստանում, ոնց կլինի կալբասի երշիկը։ 30 րոպեով դնում ենք սառնարան։ Վերցնում ենք հավի կրծքամիսը, հավասար բաժանում ենք երկու մասի։ Գինաբանության բաժնում խնդրում եմ գրեք ձեր սիրած ուտեստի անունը։ Միսը կամաց սկսում ենք ծեծելը։ Վերցնում ենք միսը, երկու կողմից համեմում ենք աղով, սև աղացած պղպեղով, միջուկը դնում ենք մեջտեղ ու հավաքում ենք մեր կոտլետը։ Վերցնում ենք ոսկե հասկի պաքսիմատ, 4 հատ ձու, ոսկե հասկի ալյուր, կախում ենք ալյուրի մեջ, հետո ձվի, հետո պաքսիմատի, նորից ձվի, նորից պաքսիմատի մեջ։ Իդեալական է։ Ձեթը լավ տաքացնում ենք։ Ձեթի մեջ տապակում ենք 2 րոպե, եռման ձեթի մեջ, մինչև ոսկեգույն լինի։ Իմ մոտ 1 րոպե տևեց ոսկեգույն լինելը։ Վաու։ Դնում ենք նախապես տաքացված ջեռոցը 200 աստիճան 10 րոպե։